Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Տեսակցությունները սահմանափակվել են Տեսակցությունները որոշ չափով սահմանափակված են, ընտանիքի անդամների հետ ինչ որ կարող է տեսակցել, բայց այդտեղ ասենք իմաստը որն է տեսակցությունների սահմանափակման, որովհետև դուք պատկերացրեք Վարդան Ղուկասյանը ոչ միամիտ է, ոչ անփորձ է, ոչ առաջի անգամ է քաղաքականության մեջ եւ ոչ էլ առաջի անգամ է որպես ընդդիմություն հանդես գալիս։ Հետևաբար այս մարդը, որ հասկանում է ում հետ գործ ունի, ինչ կարգի իշխանության հետ գործ ունի, ինչը կարող է պետք է թույլ տալ իրեն, որ գիտի, որ բոլոր տեղերը այդյանց դրած շուչոկները օրինական, ոչ օրինական, դատարանի որոշման կամ ոչ դատարանի որոշման, իրեն լսում են, ինքը այդքան միամիտ մարդ չէ, որ այն էլ այսպիսի էժան մեղադրանքներով, այսինքն դուք պատկերացրեք սա այն, չգիտեմ, որ մակարդակի էժան մեղադրանք է դրված, սա նույնի շարունակությունն է, ինչ որ դրված էր Սպարտակ Ղուկասյանի նկատմամբ այդ մեղադրանքի, այդ ծավալը կամ այդ նկարագրությունը, որ դու կարդում ես, ուղղակի ապշում ես, աղբը ոնց կարելի է վերագրել, որպես շորթում, այն էլ միտեղ են տարել, այդ աղբը թափել են, վերագրել են, որ դա եղել է իբրև թե քաղաքապետարանի գույքը եւ նա ուզեցել է շորթմամբ տիրանալ այդ գույքին։ Այսինքն բացարձակ աղբ մեքենայով, ավազ, քար, բետոնի կտորներ եւ այլն տեղափոխել է մի վայր։ Սրանց իրանց խնդիրը այն է, որ ընտրված քաղաքապետին այնպես փորձեն վարկապեկել, որ տեսեք ինչ որ էժան կաշառք վերցնող են, ինչ որ էժան, չգիտեմ, աղբ գողացող են, այսպիսի իրենց մակարդակին են, այսինքն եթե իրենք իրենց մակարդակով են գնահատում, որովհետև իրենք դա կանեին, ես համոզված եմ, ասեք։ Տևեց շուրջ երևի ամբողջ գիշեր, հակերից ամբողջ գիշեր անցկացվել է նիստը։ Պարոն Ղուկասյանը արդյոք այդ ընթացքում որևէ խոսք ասած լսելի եղավ ինքը դատապարտել։ Այո, ասեց, որ ինքը այն ինչ որ հիմա ես եմ հայտնում, գրեթե այդ տրամաբանության ներքո այո ելույթ ունեցավ եւ ասեց, որ այս ամեն ինչը անհիմն է եւ նպատակ ունի, եւ դա հայտարարվեց էլ, որ սա ուղղակի քաղաքական հետապնդում է, հրահանգը նայելով տարեթվերին, մենք տեսնում ենք, որ հրահանգը եկել է հոկտեմբերի 1-ից հետո, 2025 թվականի, հրահանգը տրվել է ազգային ժողովի դահլիճում, եւ հրահանգի հաջորդ գործողությունները արդեն սկսվել են ամսի 16-ին հոկտեմբերի, եւ մենք ամսի 20-ին արդեն ականատեսը եղանք այդ վայրագ գործողությանը հարձակում Գյումրիի քաղաքապետարանի վրա եւ այնտեղ այդ վայրագությունները դուք պատկերացնում եք վայրագ զորք են բերում զորքը մտնում է եւ ջարդուխուրդ է անում քաղաքապետարանի գույքը ինչի համար որն է դրա հիմնավորումը որ ջարդուխուրդ էին անում հարձակվում մարդկանց վրա վնասում մարդկանց եւ կյանքին եւ առողջությանը վնաս պատճառում եւ այդ թվում նաեւ գույքին մենք ակնհայտ է որ ժամանակացույցներ ենք նայում դրա մասին է Ես մի մաս էլ ասեմ, որ ուրեմն հիմնական, այսպես դերակատարը այս ամեն ինչի մեջ, չես մեղադրանքի մեջ, ես որ ջրվելու է, այսա տեսեք ոնց է ջրվում այս անձրևը, արդար անձրևը ոնց է ջրում այս մեղադրանքը, այս որոշումը կալանքի։ Ուրեմն կա քաղաքապետարանում ճարտարապետ, որը երկար ժամանակ այդ քաղաքում աշխատել է որպես քաղաքապետարան ճարտարապետ։ Ճարտարապետի գործառույթների ներքո կառուցվել է ամբողջ այսպես կոչված ճակերտավոր հիմնավոր կասկածը։ Այդ անձը ինչ որ տեղի է ունեցել ամբողջ գործընթացը եւ ամբողջ այդ հիմնավոր կասկածի նկարագրությունը առնչվում է մի ուրիշ անձի պաշտոնավարման հետ։ Ամբողջ այդ գործընթացը այդ անձն էլ բարձվում է Սարիկ Մինասյանն է։ Հիմա թող մեկ կողնորոշվեն այդ Սարիկ Մինասյանի հետ, այդ ճարտարապետը ինչ է արել, որ ճարտարապետին մեղսագրվում է արարքներ, որը կատարվել է այդ ժամանակահատվածում, այս ժամանակահատվածում ինչ որ կատարվել է, ոչ մի բան չի եղել։ Այսինքն այս ժամանակահատվածի հետ կապված իրենք ոչ մի ապացույց կամ ինչ որ նկարագրություն չեն մեջ բերել։ Հիմա բացի այդ
Նաև քաղաքապետարանի պաշտոնական կայքում տեղադրված է նոր ճարտարապետ ներգրավելու հայտարարություն, այսինքն այդ ճարտարապետը, որը աշխատել է, դրանից առնվազն քաղաքապետարանը դժգոհ է եղել եւ չեն ուզեցել են այդ ճարտարապետին փոխել եւ հետեւաբար եթե մեկին դու ուզում ես փոխես այդ մեկի հետ այսպիսի ապօրինի ինչ որ գործարքներ եւ հետո գիտեք կան մարդկանց ասենք նաեւ փոխհարաբերությունների մեջ սուբորդինացիա ով է այդ ճարտարապետը որի հետ օրինակ 6 անգամ ընտրված քաղաքապետ Վարդան Ղուկասյանը պետք է այդպիսի ճղճին ինչ որ գործարքի մեջ մտներ դա էլ է բացառվում այսինքն մարդու այդ սուբորդինացիան աշխատանքային նույնիսկ դա չէր թույլ տա որպեսզի այդ մարդու հետ ինչ որ նման խոսակցություն ունենար որն էլ դրվեր հիմնավոր կասկածի այսինքն այդ հիմնավորման մեջ դա էլ գոյություն չունի ուր է այդ ճարտարապետը որտեղ է նա գտնվում այսինքն սուբորդինացիան ես չեմ ուզում նրա արժանապատվությունը նսերմացնեմ բայց միանշանակ երբ նժարին դնում ես ով է ճարտարապետը իսկ ով է Վարդան Ղուկասյանը այսինքն այս մարդը իր ընտրված լինելով հեղինակությամբ իր կարգավիճակով եւ նաեւ այդ ճարտարապետը որի դեմ ինչ որ ցուցմունքներ կան ամբողջ էությունը սա է այսինքն դուք պատկերացրեք ներեցեք բայց ինչ որ մի հատ հավաքարարի գործը բացարձակ չեմ ուզում նսեմացնեմ շատ մեծ կարևոր աշխատանք է անում հավաքարարը ցանկացած հիմնարկում բայց հավաքարարի հաստիքը զբաղեցնողի հետ այդ հիմնարկի ղեկավարը ինչ որ գործարքի մեջ մտնի ինչ որ մի X հարցի վերաբերյալ դա ուղղակի ծիծաղելի է եւ